Հանրապետական կուսակցության վարչապետի թեկնածուն լինելու է Կարեն Կարապետյանը, եթե 2017 թվականի ապրիլին տեղի ունեցող խորհրդարանական ընտրություններում Հանրապետական կուսակցությունը այդ հնարավորությունը ունենա սահմանադրությամբ մեծամասնությանը ձևավորել կառավարություն և համապատասխանաբար առաջադրել վարչապետի իր թեկնածուին. 2008 թվականի ապրիլից հետո մենք սահմանադրությամբ ունենալու ենք նոր իրողություններ պարզապես նախագահի, գործող նախագահի լիազորությունների ժամկետի ավարտ և հետևաբար պարլամենտական հանրապետության բոլոր դրսևորումները իր ողջ ներկապնակով։ Իսկ սա նշանակում է, որ այդ ժամանակահատվածում խորհրդարանական մեծամասնությունը ով էլ որ դա լինի, ինչպիսի ներկայացվածություն էլ որ ունենա, կրկին անգամ ձևավորելու է իր ուրեմն կառավարությունը, բայց դա այլևս կապ չի ունենալու այն թեզի հետ, որը առաջ քաշեց հանրապետության նախագահը, մասնավորապես մեծամասնությունը արդեն ձևավորված է լինելու։ Փոփոխություններ են արվել տեղակալների պաշտոնի տեսանկյունից և առաջին տեղակալի ինստիտուտն է ներմուծվել և ընդհանրապես ես ուզում եմ սրա վրա շատ շեշտադրում չանել և սա շահ ոգու հետ, որը դեռևս չի ընդունվել խորհրդարանի կողմից, սա ներքին ժողովրդավարության նամրապներ, որոնք հնարավորություն են պարզապես տալու հաշվի առնելով հանրապետական կուսակցության կառավարում իրականացնել։ Օրինակ հանրապետության նախագահը իր խոսքում նշեց նաև խոսքի մշակույականում այս պարլամենտական հանրապետության անցման թողուբոհի շրջանակներում կուսակցությունների մասին Հայաստանի հանրապետության օրենքում այն փոփոխություն, սա ազատականացումն է մեր խորին համոզմամբ, կուսակցության գնահատականը չպիտի տա պետական մարմինը երևույթների քաղաքական, այսպես ասենք, բացառապես գնահատականը պիտի լինեն ընտրությունների արդյունքում ընտրողի գնահատական։ Մենք չի, որ պիտի որոշենք այդ կուսակցությունը, մենք ասելով նկատի ունեն պետությունը, պետական իշխանության ինստիտուտները չպիտի որոշեն պատասխան քանակով անդամներ թե ոչ, արժանի է նա այդ անդամների քանակով ընտրություններին առաջադրվելու թե ոչ, սա է գլխավոր գաղափարախոսություն պետական ընտրությունների ժամանակ։ Բունքորեն ընդգծված առավելություն չպիտի ունենա, իսկ դա նշանակում է, որ պիտի լսելի լինի և մեկի, և մյուսի ձայնը, սա է գլխավոր սկզբունքը։ Շատ ձեր խոսքում ճիշտ նշեցիք, կարծես թե, կարծում եմ դա ոչ թե ես այս… Ես ոչ թե ես պիտի գնահատեմ, այլ դուք պիտի կամ դուք պիտի գնահատեք դա։ Կա իրավասում մարմին, որտեղ հանրապետականը և ինչպես նաև մյուս կուսակցությունները կներկայացնեն իրենց ցուցակները, այդ ցուցակները պիտի համապատասխանեն այն պահանջներին, որոնք սահմանադրությամբ ամրագրված են։ Բնականաբար իրավասում մարմինը կգնահատի այն բոլոր պահանջները, չափորոշիչները, որոնք տվյալ դեպքում պատգամավորի կամ նախարարի կամ վարչապետի համար տրված են, իսկ սահմանադրությունը հստակ նշել է այդ չափանիշները և ոչ թե պիտի պատգամավոր ընտրվես, որ հետո դառնաս, այլ ցուցակում ընդգրկվելու համար ինքնին իրավունակության ծագման, այդ ինստիտուտի իրավունակության ծագման համար կամ որոշակի պահանջներ, այդ պահանջներին համապատասխանությունը կգա ժամանակը, ցուցակը կներկայացվի, կգնահատի իրավասում պետական մարմինը, կգտնեք, որ ճիշտ չի գնահատել, այդ ժամանակ գնահատական կտաք, բայց հիմա կանխավ, կանխորոշել կամ ստիպել ինձ, որ գնահատական տամ, դա կարծում եմ նվազագույնը ճիշտ չէ։ Ոչ թե ցուցակի առաջին համար, խնդիրը հետևյալն է, կուսակցությունը կորոշի ինչ ցուցակով ներկայանալ և այնուհետև կուսակցությունը ըստ ստացած քվեների քանակի կներկայացնի վարչապետի իր թեկնածուին։ Շնորհակալություն։